Հյուրերն եկան։ Գյումրին երկիրում հյուր ունի, Գյումրու մորը մեկում չունի, դե ասա։ Երկիրում հյուր, ճոշ բան պտի սարքենք։ Մի ջուր լից ու շարվեց, всё։ Տատի, էս խմորը ձիգ ելավ։ Դավա! Տոմա, այրի։ Թթի պատմությունը լսացեր եք։ Գյումրեցին բռով ասես թութ ա ուտում, երևանցին կալում ա, ասում ա, «Գա, էդ ինչ ես անում, մտես թութ են ուտում»։ Բա ասում ա, «Իմ ալ ուտեմ»։ Հարա ասում ա, ասես վեկալում ես, կծում ես, պոչը գցում ես։ Մոպեր, ես տանձն եմ մտածում։ Համեցեք, մի գնացեք։ Գյումրեցիք հյուրընկալ ժողովուրդ են։ Խնդրեմ, մենք 4 աթոռ դրինք, խնդրեմ։ Նայ, քանի 14 հոգի մարդ ա նստել։ Ու ոնց որ կասեր մեծապատիվ Ֆրունզիկը, ըսի Գյումրին է, իշխը ֆրակը ստեղ կուքա։ Դարին ծածկենք չմերսի։ Տնաշենի բրթուջեին տա երկարա ինչ որ լեննականցու պատմությունը լինի։ Ժամը քանիսն է ան։ Էս մսերը մինակ գյումրեցու բրթուջի մեջ կտեղավորվի։ Էս էլ մեր ծխեցրած միսը, թող ձեր տանը մենակ միսը ծխի։ Ասում ա, գիտես, ինչի Լեննականում մետրո չկա։ Ասում ա, ինչի աղբեր։ Ասում ա, աղբեր, որտեվ լեննականցիք չեն սիրում գործի եթալուց մտնեն գեդինը նոր եթան։ Արտյոմ ջան, ականջդ կանչի։ Ծածկի, ծածկի։ Գալու ես Գյումրի իսպես թե էնպես, որ գաս արի Կոսմո էքսպրես։ Այս էս ճոխ կդիմավորենք կճամփեն։ Արեք փողոցը փակ ենք, մարդկանց պտի հյուրասիրենք, թե չէ, Գյումրի ենք խոսում։ Բայց ձեր զոքանչը ձեզի աման սիրում ա, հա։ Չթափեք վրեքները։ Հոպար, քո զոքանչը քեզի շատ ա սիրում։ Հա, հաստատ։ Ապացուցված է։ Եթե ես մեկն էլ էինք հյուրասիրել, դառնում էր փայանողին, փայ չի հասնում։ Էդի չէ լավ, էսի մեզի։